Լրագրողների գործունեության սահմանները դուք չեք որոշում։ Յուրաքանչյուր լրագրող ինքն է որոշում իր գործունեության սահմանները՝ առաջնորդվելով լրագրողական էթիկայի սկզբունքներից եւ մոտեցումներից։ Դուք երևի տեղյակ չեք, որ Ազգային ժողովում գոյություն ունի լրագրողների հավատարմագրման կարգ, եւ բոլոր այն լրագրողները, ովքեր որ հավատարմագրված են, զրկված չեն իրենց հավատարմագրումից, գտնվում են Ազգային ժողովում, Ազգային ժողովի աշխատանքները լուսաբանելու համար, դուք ընդամենը որպես հանրային ծառայող պարտավոր եք ոչ թե նրանց գործունեության սահմանները որոշեք, նրանց էթիկան գնահատել, այլ համբերատար կերպով պատասխանեք նրանց տված բոլոր հարցերին։ Իսկ լրագրողական էթիկայի նորմերը սահմանում են լրագրողական հասարակական կազմակերպությունները եւ շատ հետեւողական են այդ հարցում եւ բազմաթիվ արձանագրումներ ունեն ձեր, օրինակ, իշխանական լրատվամիջոցների բազմաթիվ լրագրողների էթիկայի նորմերը խախտելու, գրեհկաբանություն ցուցաբերելու, արատավորող տեղեկություններ տարածելու եւ մնացած այլ դեպքերում։ Դուք լրագրողների համար մի անհանգստացեք, դուք ձեր համար անհանգստացեք,